Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 60։ Մեկնաբանիր խնդրի համառոտագրությունն ու լուծումը։ Գուլպա գործելու համար տատիկն օգտագործեց 28 մետր սպիտակ, 31 մետր կարմիր, ինչպես նաև կանաչ թելեր։ Հաշվիր, թե քանի մետր կանաչ թել է օգտագործել տատիկը, իմանալով, որ նա ընդհանրապես օգտագործել է 94 մետր թել։ Լուծումը տրված է։ Փակագծերի ներսում իրար գումարել ենք հայտնի թվերը, սպիտակ եւ կարմիր թելերի երկարությունները, ապա ընդհանուր երկարությունից հանելենք դրանց գումարը, որով պեսի ստանանք թե որքան կանաչ թելը օկտագորցել տատիկը։ Իհարկե համաօտագրությունը կարող ենք կատարել նաեւ գծապատկերի ձևով, որպէսի ավելի տեսանելի լինի։ Վażություն 356։ Համաօտագրիր եւ լուծիր խնդիրը։ Աշոտը 35 կիլոգրամ է, Արամը 29 Քանի կիլոգրամ է նարեկը, եթե 3 հմիասին 100 կիլոգրամ են։ Նախ կգրենք. Աշոտ 35, Արամ 29, նարեկ անհայտ, միասին 100։ Հավասարությունը կկազմենք այսպես. 100-ից հանած փակագծերի մեջ 35-ին գումարած 29-ը։ Բ տարբերակը. 54 աճանոց գրքից. Աննան առաջին օրը կարդաց 17 էջ, երկրորդ օրը 21 էջ, իսկ մնացած երրորդ օրը Աննան երրորդ օրը քանի edge կարդաց։ Կգրենք. առաջին օր 17 edge, երկրորդ օր 21 edge, երրորդ օր անհայտ։ Ընդհանրը 54 edge։ Իսկ արտահայտությունը կկազմենք այսպես. 54-ի ցանած փակագծերի մեջ 17-ին գումարած 21։ Վարժություն 357։ Տեղափոխիր միայն մեկ հաշվեձողիկ այնպես, որ ստանաս ճշմարիտ հավասարություն։ Գումարման նշանի՝ ուղահայաց ծողիկը կտեղափոխենք 5 թվանշանի ցախ կողմը եւ կստանանք 7-ի ցանած 3 = 4։ Բաժություն 358։ Կատարիր հետեւյալ ඛայլաշարով նկարագրված աշխատանքը։ Թղթի վրա նշիր որևէ գետ եւ այն նշանակիր A տառով։ Գծիր ուղիղ, որը կանցնի A կետով գծիր հատված, որի մի ծայրակետը կլինի A կետը, նշիր մեկ այլ կետ եւ այն նշանակիր B տառով, գծիր ուղիղ, որը կանցնի A եւ B կետերով։ Կդ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 359։ Բանդակները փոխարինիր թվաբանական գործողությունների նշաններով այնպես, որ ստանաս ճշմարիտ հավասարություններ։ Վարժություն 360 հաշվիր արտահայտության արժեքը սա ինքնուրույն կհաշվեք հիշեք միայն որ նախ կատարելու եք փակագծերին ներսում եղած գործողությունները ապա բաժանման եւ բազմապատկման գործողությունները ցածից դեպի աճ հերթականությամբ եւ վերջում միայն գումարման եւ հանման գործողությունները